պատակահարմարությունը, որով փորձում են գործընթացը հարուցել եւ չարժանանալ հակազդեցության կամ ունենալ հնարավորություն այդ հակազդեցությունը ճնշելու։ Այս մասով քաղաքական ես միայն կարող եմ ասել, որ իշխանությունը պահը գնահատել է եւ այսպես կիրակի օրով, հա, արտակարգդրության պայմաններում հարուցել է մի գործընթաց, որի շուրջ համոզված էր, որ լինելու է հակազդեցություն։ Եվ հիմա արտակարգդրությունը որպես պատրվակ օգտագործում է այդ հակազդեցությունը ճնշելու համար։ Եղել եք ոստիկանության բաժանմունքում կամ պատրաստվում եք գնալ։ Լուսավոր Հայաստան կուսակցության падգամավորները այժմ տարբեր ոստիկանական բաժանմունքներում են։ Ես իմ մանդատը թույլ չի տալիս ներսում գտնվել եւ մեր падգամավորները դա իրականացնում են, բայց իմ մանդատը թույլ է տալիս գտնվելու այստեղ որպես քաղաքացի, որպես ավականու անդամ, ով մտահոգի այս իրադարձություններով եւ ասելու, որ ոստիկանները այսպիսի անհամաչափ ուժ, որը կիրառել են քաղաքացիների նկատմամբ, պատգամավորների նկատմամբ, այդ թվում եւ իմ գործընկերներ ավականու անդամներն են բերման ենթարկել, ես իմ պարտ եմ համարում գտնվել այստեղ, հետեւել այդ ընթացքին, իսկ գործընթացի քաղաքական մասով մեր կուսակցությունը քաղաքական գնահատականը կտա, եւ եթե իրավական process-երում կա քաղաքական մասնակցություն, մենք այդտեղ հստակ կզատենք, ասենք, որ մասն է իրավական, որ մասը քաղաքական, բայց այն ինչ որ այսօր իրականացնում են բռնության տեսքով, ոստիկանական ուժի կիրառման տեսքով, դա հստակ դատապարտելի է եւ դա իշխանությունները անում են արտակարգ դրության պահից ելնելով եւ ստեղության օգտագործում են դա որպես եւս մեկ ճնշման գործիք։ Այդտեղ ընտրակաշարքի դրվակ կա, հա, մեղադրանք է ներկայացում Բարգավաճ Հայաստանին, որ փող են բաժանել, ընտրություններ են կեղծել։ Կխնդրեմ շատ ուղիղ պատասխանել, դուք հավատում եք, կան փաստեր, այսքան տարիների ընթացքում լսել եք այդպիսի տեղեկություններ, ունեք, որ իսկապես ԲՀԿ-ն ընտրակաշարք է բաժանել, թե չեք ունեցել։ Ես հիշեցնում եմ մի շատ հայտնի դրվակ, երբ նախընտրական վերջին բանավեճներ կուսակցությունների առաջնորդների առաջին հարցը, այսինքն հարցը ուղղված Էդմոն Մարուկյանի կողմից պարոն Գագիկ Ծառուկյանին վերաբերել է քաղաքականության եւ բիզնեսի զատմանը, եւ այդ մասով մենք նաեւ հետընտրական գործընթացներում մեր տեսակետը հստակ արտահայտել ենք, եւ ես չեմ կարող ձեր ասացի վերաբերյալ, ընտրակաշարքի բաժանումների վերաբերյալ հերքել մի բան, որը ես գիտեմ, չգիտեմ, չափահաս դառնալուց էլ առաջ եղած ժամանակահատվածից։ Ես պնդում եք, որ ԲՀԿ-ն ընտրակաշարք է։ Ես պնդում չեմ անում, ես ասում եմ, որ այդ երևույթների մասին մինչև 2017 թվականի խորհրդարանական ընտրությունները ներառյալ այդ երևույթները եղել են, նախկին իշխանությունների կողմից չեն արժանացել հստակ գնահատականի, եւ նաեւ քաղաքականության եւ բիզնեսի զատման մասով հետագայում իշխանություններն էլ, ես հիշեցնում եմ, որ հուշագիր են կնքել այդ թվում եւ Բարգավաճ Հայաստան կուսակցության հետ, եւ շուրջ 2 տարի առանց այդ փաստարկը հիշատակելու համագործակցել են, բայց այն պահից սկսած, երբ որոշակի քաղաքական հայտարարություններ արվեցին, իրենք մոռացել են իրենց կնքած հուշագիրը, իրենք մոռացել են իրենց տված գնահատականները եւ ինդուլգենցիաները, եւ հարուցել են այսպիսի գործընթաց, բայց այս ասածս եւ ձեր հարցի պատասխանը որևէ կերպ չի ենթադրում, թե ոստիկանները կարող են ուշ կիրառել այն մարդկանց նկատմամբ, ովքեր եկել են խաղաղ ակցիա իրականացնելու, այդ թվում եւ падգամավորների նկատմամբ, ովքեր ընտրվել են ամեն դեպքում 2018 թվականի ընտրությունների ճանապարհով։ ԲՀԿ-ն ձեր քաղաքական մրցակիցն է, այնուամենայնիվ գործընկերն է։ Հիմա դուք էլ քաղաքական գործիչ եք, ընտրակաշարք բաժանվել է այդ ուժի կողմից, այո թե ոչ, ձեր դիրքորոշումը որն է հստակ, որովհետև կակերյական գործում 2017 թվականի խորհրդարանական ընտրությունները ներառյալ հնչել են տարբեր ուժերի կողմից ընտրակաշարքի բաժանման դեպքեր, այդ թվում եւ այդպիսի դեպքեր հնչել են Բարգավաճ Հայաստանի վերաբերյալ։ Հիմա կարծես թե հուշագիր կնքելուց, այսինքն հետ հեղափոխական ժամանակաշրջանից հուշագիր կնքելուց 2 տարի անց իշխանությունը հիշել է, որ ընտրակաշարք է բաժանել Բարգավաճ Հայաստան կուսակցությունը։ Եթե դա դե յուրե ապացուցվի, ես դրա հետ կապված որևէ առարկություն կամ խնդիր չունեմ, բայց նույնիսկ այն պահին, երբ դա ապացուցվի եւ Գայք Ծառուկյանի աջակիցները կամ Բարգավաճ Հայաստան կուսակցության աջակիցները գան այստեղ եւ իրենց նկատմամբ անհամաչափ բռնություն կիրառվի, որը տեղի ունեցավ այսօր, ես կրկին պատրաստակամություն եմ ունենալու գալու այստեղ, որովհետեւ իրավական գործընթացը, իրավական պետությունը չի ենթադրում, որ մենք պետք է
աչք փակենք նույնիսկ այն դեպքում, երբ ինչ որ մեկը կատարել է հանցանք առերևույթ եւ իր աջակիցները փորձում են խաղաղ ակցիաների միջոցով արձագանքել եւ մենք լռենք, ասենք նորմալ է, երբ որ ոստիկանները բռնություն են կիրառում։ Երեք քրեական Գորսկա Գագիկ Ծառուկյանին այս պահին առնչվող հնարավոր է, այսպես տեղեկություններ կան, որ դատախազությունը կամ, չգիտեմ, քնչական այլ մարմիններ փորձեն անձեռմխելիությունից զրկելու գործընթացը սկսել, խորհրդարան գնալ։ Ձեր խմբակցությունը փաստերը հաշվի առնելով իրենց առաջադրված ունիկ աշկանդվածություն որոշում կայացնելու։ Մեր խմբակցությունը չունի որևէ աշկանդվածություն, ոչ իմ քայլի որևէ падգամավորի հետ կապված, ոչ բարգավաճ Հայաստան խմբակցության որևէ падգամավորի հետ կապված։ Երբ այդ տրցակը խմբակցությունը ստանա եւ հնարավորություն ունենա գնահատականը տալու, իր դիրքորոշումը կարտահայտի եւ ես կրկնում եմ, քաղաքական գործընթացը եւ իրավական գործընթացը ունեն հստակ սահմանագիծ, որը մենք մեր գնահատականով կգծենք, բայց մեկը մյուսի հետ պետք չէ կապել եւ նույնիսկ եթե ինչ որ մի օր իշխանությունները հիշեն, որ այ մեկ այլ ընդդիմադիր գործչի մոտ կապված եւս խնդիրներ կա եւ տեղի ունենան այսպիսի ակցիաներ, որոնց նկատմամբ ոստիկանությունը բռնություն կիրառի, ես եւ մեր խմբակցությունը, կուսակցությունը կրկին գտնվելու ենք այդտեղ, իսկ քաղաքական գնահատականի մասով ես արդեն ասացի, որ կուսակցության կառավարման խորհուրդը առանձին գնահատականով եւ հայտարարությամբ գուցե հանդես կգա։ Պարոն Խաչակյան, այսպես իմ հարց, դուք ասում եք, այ բազմաթիվ հայտարարություններ ընչեցին, որ 17 թվականին այդ թվում Բարգավաճ Հայաստանի կողմից ընդրակաշարք է բաժանվել, բայց հետո նոր իշխանությունները հուշագիր ստորագրեցին այդ նույն ուժի հետ։ Ես ուզում եմ հիշեցնել, որ այդ նույն ուժի հետ Լուսավոր Հայաստանը նույնպես կառավարության մաս կազմեց։ Այս առումով ինչ կարող եք ասել։ Կառավարության մաս այդ ուժի հետ չի կազմել Լուսավոր Հայաստանը, եղել է, ձևավորվել է կառավարություն իմ քայլի կողմից, որը պետք է լիներ անցումային եւ դրանից հետո պետք է իրականացվեր խորհրդարանական ընտրությունները։ Այն պահից սկսած, երբ հայտարարվեցին խորհրդարանական ընտրությունների մեկնարկը դրվեց, Լուսավոր Հայաստան կուսակցությունը զատվեց իմ քայլից, հետագայում ծավալեց իր գործունեությունը, ինչ որ տեսել եք, եւ հետագայում տեղի ունեցան իշխանությունների կողմից գործողություններ, գործընթացներ, որոնք երկիրը հետ են տանում գնալով, եւ բնականաբար մենք դրան արժանանք ունենք։ Ձեզ չկաշկանդեց, որ Բարգավաճ Հայաստանի հետ կապված, ինչպես դուք եք նշում, կային հայտարարություններ ընտրակաշարքի վերաբերյալ, բայց դուք իրենց հետ միասին նույն կառավարության մասին։ Ուրեմն այն պահից, երբ Լուսավոր Հայաստանը կլինի իշխանություն եւ իրավական փաստաթղթերին կտիրապետի, որով կկարողանա հստակ գնահատականներ տալ, դուք պետք է մի բանի համոզվածություն ունենաք, որ մենք այդ տրցակները չենք դնելու ինչ-որ մի տեղում, հետո սպասենք հարմար պահի, որ մեր ընդդիմախոսին ճնշենք։ Եթե որևէ մեկը կատարել է այնպիսի գործողություն, որին պետք է հետևեն իրավական գործընթացներ, ապա իշխանությունը, ժողովրդավարական իշխանությունը պետք է անմիջապես դրան հակադարձի եւ դա որպես կոմպրոմատ չփահի։ Ձեր հարցի պատասխանը այն է, որ եթե այդ ժամանակ Նիկոլ Փաշինյանը տիրապետել է այդպիսի տրցակների եւ գործողություն չի իրականացրել, ապա նա սпасել է կոմպրոմատային պայքարի հարմար պահին, որը կարծես թե իր համար դարձել է հենց սա։ Եթե կա որևէ մեղավոր, ապա նրանք պետք է պատժվեն եւ Լուսավոր Հայաստան կուսակցությունը այն ուժերից է, որը որևէ մեկի հետ կաշկանդվածություն իրավական process սկսելու կամ դրան հնարավոր օբյեկտիվ գնահատական տալու չունի։ Պարոն Խաչակյան, դուք ունեք այսպես զարմանք միգուցե, որ թիվ 1 ընտրակերտարար կուսակցություն երկար տարիներ հանրապետական կուսակցությունն է համարվել, երևի ապացույցներից մեկը բերվում է այն, որ 17 թվականին հաղթեցին խորհրդանական ընտրություններում, հաջորդ տարի ընդհանրապես չանցան խորհրդարան, երբ այլևս այդ մեծ ֆինանսիստները չկային իրենց ցուցակում։ Դուք զարմանք ունեք, որ այդ կուսակցության նկատմամբ նման process մինչև հիմա չկա օրինակ։ Ուրեմն ես չեմ բացառում, որ իշխանությունների թղթապանակներում կան առանձին անհատների վերաբերյալ այդպիսի փաստաթղթեր, որոնք հավանաբար իրենք կսկսեն վերհանել այն պահին, երբ այդ առանձին անհատները դա իրականացնեն։ Խորհրդարանում վերջին մի քանի ամիսների ընթացքում, երբ իշխանությունը ի ցույց դրեց ոլորտները ձախողելու իր դրսևորումները, բնականաբար ռետորաբանությունը որոշակիորեն փոխվեց։ Նիկոլ Փաշինյանը եւ այս իշխանությունը չխորշեցին անգամ մեր падգամավորի անձնական կյանքի դրվագներ մտնել, որպեսի այսպես նեգատիվ ալիք ստեղծեն։ Եվ
Այդ իմաստով ես չեմ զարմանա, եթե իրենք տրցակներ ունեն շատ շատ ձեր նշած ուժերի ներկայացուցիչների վերաբերյալ, որոնց վերհանման հարմար պահի են սպասում։ Այդ գործելավոճը բնորոշ չէ ժողովրդավար պետության իշխանության գործելավոճին, դա ավտորիտար գործելավոճ է, հակաիրավական գործելավոճ է, որը մեզ օտար է եւ ում էլ դա վերաբերի, որ ուժին էլ դա վերաբերի, մենք պատրաստ ենք այդ գնահատականը տալ։ Միայն մի բան է ակնհայտ, որ չի կարելի նման դեպքերում, երբ արտակարգ իրավիճակ ես հայտարարում, անունը դնում ես որ պատերազմական իրավիճակ է եւ ասում ես որ համավարակը պետք է անցնի, եկեք չեզոքություն ցուցաբերենք, հարուցում ես մի գործընթաց, որի հետևանքը 100%-ով գիտես, որ այսպիսի massայական հավաքներն են, եւ հետո էլ ճնշում ես այդ հավաքը եւ ասում որ գիտեք արտակարգ դրությունը դուք իրավունք չունեք հավաքվելու։ Ես կպատասխանենք, ասեն առաջինը ԲՀԿ-ն սկսեց այս գործընթացը, համարվում է պատերազմական իրադրություն, իսկ նրանք ասում են Գերագույն գլխավոր հրամանատարը պետք է այս իրադրությունում հեռանա։ Իսկ կներեք ԲՀԿ-ի կողմից ի՞նչ process սկսվեց։ ԲՀԿ-ն ասեց, որ ոչ դրական է գնահատում իշխանությունների կիրառած ջանքերը, համարում է, որ այս իշխանությունները ըստ էության իրենց աշխատանքը պատշաճ չեն կատարել, եւ հետագայում էլ բացատրություններ հնչեցին, որ դա գնահատական էր եւ որոշակի քաղաքական պահանջ չէր ենթադրում, բայց իշխանությունը համարելով, որ բոլոր ուժերը պետք է իրեն, բայց պարոն Սարոյանը ասաց, որ պետք է կառավարությունը ամբողջովին հրաժարական, որին ես հիշեցնում եմ, որ մեկ շաբաթյա ազգային ժողովի նիստերի գործընթացը հետևել, դուք հնարավորություն եք ունեցել հարցեր ըղելու Բարգավաճ Հայաստան կուսակցության ներկայացուցիչներին, եւ համոզված եմ, որևէ մեկը չեք լսել, որ կապնդում, որ Նիկոլ Փաշինյանը այսօր Բարգավաճ Հայաստանի պահանջով պետք է հրաժարական տա։ Կարծում եմ կհաստատեք, որ այդպիսի պնդում չի լսել, չի հնչել։ Եվ եթե չի հնչել, ես կրկնում եմ, դա անկալել ենք մենք եւս որպես քաղաքական գնահատական, որը բայց իշխանությունները չեն հանդուրժել, որովհետեւ մեր իշխանությունները այդպիսի ընդդիմախոսություն չեն հանդուրժում եւ պատրաստ են նման դեպքերում անգամ անձնական կյանք մտնել, քրեական գործ հարուցելը չեմ ասում, այսինքն դա նորմալ է, երբ դու քրեական գործ ես հարուցում, բայց նորմալ չէ, երբ դու այդ փաստաթուղթը ունես, բայց պահում ես մի հարմար պահի, երբ որ ավելի հարմար առիթ կլինի ընդդիմախոսիդ լրացնելու։ Ես ձեզ իշխանությունը տեսնում, որ այդպես լրացնում է, եւ հետագայում ձեր դեմ ինչ գործողությունների հավանականություն եք տեսնում այդ ամենը։ Ուրեմն, որևէ մեկի համար գաղտնիք չէ, որ իշխանությունների վարած քաղաքականությունը, գործողությունները համաճարակային պայմաններում, հակաճգնաժամային պայմաններում եղել է թերի, հանգեցրել է ոլորտների ձախողումների, երկու տարին էլ բոլորել է, տեսնում ենք, որ որևէ ոլորտում էական բարեփոխում չի իրականացրել, եւ իշխանությունը հասկանում է, որ դրա հետ կապված թե իր վարկանիշն է խնդիրներ ունենում, թե շատ ու շատ այլ բաներ, իսկ երբ որ ավտորիտար իշխանության վարկանիշը նվազում են, այնինչ պետք է անի, վերահսկողական գործիքներ սահմանի, տեղորոշում իրականացնի, արտակարգ դրություն կիրառի այն պարագայում, երբ դրա իրավական ձևակերպումները բոլորովին այլ բանի մասին են խոսում։ Հակահամաճարակային կանոնների պահպանումը մի բան է, արտակարգ իրավիճակի պահպանումը եւ ասենք ԲՏՌ-ներ ինչպես իրենք արեցին, հա, զրահատեխնիկա փողոց հանելը մեկ այլ բան է։ Փաշինյանի կամ այս իշխանության երևի իրենք ինչ որ տեսել են, դա է սովորել։ Արտակարգ դրությունը միայն այն չէ, որ պետք է զրահատեխնիկա փողոց հանես, ինչպես իրենք արեցին։ Եթե հակահամաճարակային կանոններին եկեք պահպանենք այդ կանոնները, կամ այդ ինչպես որ երկու ամիս խիստ կարանտին են վարկանիշ ընկել, որ իրոք մտահոգություն են տեսնում։ Ես կարծում եմ, որ իշխանությունների վարկանիշը ապրում է ազատ անկում, որին պահող բան երևի մնում են միայն այսպիսի գործընթացները, եւ մենք դա գնալով ավելի շատ ենք տեսնելու։ Իսկ ձեր դեմ ինչ որ գործողություններ այդ դեպքում հավանականություն տեսնում։ Ես ասացի, որ մեր падգամավորներից մեկի անգամ անձնական կյանք են մտել, որը իրավական գործընթացների հետ առնվազն իր մասով որևէ կապ չունի, իսկ անձամբ իմ մասով, գիտեք, ես հանրային գործունեություն եմ իրականացնում 18-19 տարեկանից, նախկին իշխանությունների օրոք ընդդիմադիր գործունեություններ դա, եւ ես իմ յուրաքանչյուր գործողության մեջ աչքիս առաջ ունեի ազնիվ գործելավոճը եւ այս իշխանությունների հետ զգուշություն ցուցաբերելու բանը։ Ուստի ես չեմ կարծում,
թե այս իշխանությունները ապօրինություն կամ անձնական կյանք կամ այլ նման գործողություն անելով կարող են մեր ուժի որևէ ներկայացուցիչ ճնշել։